Օգոստոսի 24-ին ժամը 12:30-ին ոստիկանության Լոռու մարզային վարչություն հաղորդում ստացվեց Ալավերդի բժշկական կենտրոնից։ 103 զանգածան այդ քաղաքացին հայտնել էր, որ Ալավերդի քաղաքի Սանահին Սարահարթի ճոպանողու վերին կանգառի մոտ դանակահարված տղամարդ կա։ Քիչ անց կրծքավանդակի կտրած ցակած թափանցող վերքեր ախտորոշմամբ 47-ամյա տղամարդը տեղափոխվել է հիվանդանոց։ Դեպքի վայր և հիվանդանոց են մեկնել ոստիկանության Թումանյանի բաժնի ծառայողներ, սակայն իսկ բժիշկների տղամարդն ի վիճակի չէր հաղորդում տալու, վիճակը ծանր էր։ Նախաձեռնվեց քրեական վարույթ և ձեռնարկած միջոցառումների արդյունքում հաջողվեց պարզել կատարվածը։ Առավոտյան ժամը 9-ի սահմաններում 62-ամյա մի տղամարդ իր այգում երկու ծանոթի հետ կերուխում էր արել բավական երկար։ Անձնական հարցերի շուրջ վեճը ծագել և հանգուցալուցման է հասել կեսօրին մոտ։ Այգու տերը դանակի երկու հարված է հասցրել 47-ամյա տղամարդու կրծքավանդակին, փորձելով սպանել նրան և դիմել փախուստի։ Դանակը հայտնաբերվել է դեպքի վայրում։ Մինչ իրավապահները ձեռնարկում էին միջոցառումներ, կասկածյալին հայտնաբերելու ուղղությամբ ժամը 15:43-ին հիվանդանոցից ստացվեց հաղորդում, որ Վասիլ Քիքանյանը մահացել է։ Ի վերջո Լոռու մարզային վարչության և Պարեկային ծառայության Լոռու մարզի գումարտակի ծառայողների համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում դանակահարողը հայտնաբերվեց, ձերբակալվեց և ներկայացվեց ոստիկանության Թումանյանի բաժին։ Ժամը 21:25-ին նա տեղափոխվել է ձերբակալվածների պահպանվայր։ Վեճի պատճառն ու դեպքի հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։